Մեր երկրում COVID-19-ը շարունակաբար տարածվում է, դա էլ հանրույթում լարվածությունը որոշակի մակարդակի վրա է պահում։ Երկրի քաղաքական դաշտում է լարվածությունը չի թուլանում, իշխանությունների ու ընդդիմության կամ պարզապես ընդդիմախոսների միջև հերակա կամ ոչ հերակա արճակատումների ականատես եղել ենք։ Ներկայում տիրող իրադրությունն արձանագրենք ու լարվածության թուլացման հնարավոր ուղիները նշմարենք նաև մեր հեռուստատաղավարում հյուրընկալված Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանի հետ հարցազրույցի ընթացքում։ Բարի երեկո, պարոն Իշխանյան։ Այս օրերին դարձյալ շատերի ուշադրության կենտրոնում հիմնականում մեր երկրում կորոնավիրուսի տարածման հետ կապված իրավիճակն է, թվերը աճում են, վարչապետը, պայտատունը հորդորում են խիստ հետևել անհատական և հանրային պաշտպանության կանոններին։ Ձեր կարծիքով որքանով է իրավիճակը կառավարելի նաև հանրույթի համար, անկախ կառավարության իշխանությունների նախաձեռնածից։ Միանգամից ասեմ, որ կարելի է արձանագրել, որ Հայաստանում կորոնավիրուսի դեմ պայքարը կառավարության կողմից ձախողվել է և ինչ որ պահից սկսած ես չեմ ուզում մանրամասների մեջ մտնեմ, թե ինչպես եղավ եւ այլն, բազմից է խոսել այդ ամեն ինչի մասին։ Նույնիսկ այդ ամեն ինչը դնելով մի կողմ, կարելի ասել, որ ձախողվել է։ Ի վերջո, ինչ որ պահից սկսած կառավարությունը պատասխանատվությունը դրեց քաղաքացիների վրա, այսինքն այսպես բան խեղդ ողների գործ, ինչպես ռուսական ասացված կա, ձեր փրկությունը ձեր ձեռքին է։ Եվ այստեղ մեղքը դնել ժողովրդի վրա որպես այսպես պայմանական ասած փնթի անկազմակերպ ժողովուրդ բոլորովին քննություն չի բռնում, ինչու, որովհետև ես չէի ասի, որ մեր հարևան Վրաստանը վրացիները իրենց ապրելակերպով, իրենց կարգապահությամբ շատ ավելի բարձր են, քան հայ ժողովուրդը։ Այստեղ ամենակարևորը կառավարության հստակ աշխատանքներ, կազմակերպված աշխատանքը եւ այս նկատում ենք հենց արտակարգ իրավիճակի առաջ։ Այո, եւ այս ցույց տվեց, որ բացարձակապես չեն տիրապետում իրավիճակին, ես ավելին ասեմ, արդեն այն վիճակն է, որ շատերս ունենք հարազատներ, ծանոթներ, որոնց ազգականները կամ իրենք վարակված են։ Բացի այն, ինչ որ հրապարակվել է մամուլում, ես ինքս հենց Երևանից ուղղակի Սարսափելի բարկացածի իմ ծանոթներից մեկի հարազատները, որ հիվանդանոցում են, ինչ անտերյություն կներեք այդ արտահայտության համար դիրում են հիվանդանոցներում։ Եվ ընդհանրապես այդ տեստավորման հետ կապված մարդիկ կա, որոնք բարձր ջերմություն ունեն և տեստավորում են, խնդրում անցկացնել, չեն անցկացնում կամ տեստավորումից հետո խնդրում են ասել արդյունքը ինչպիսին է։ Եվ մի շաբաթ հետո նոր վերջապես ասում են, որ դրական է արդյունքը։ Այդպիսի բազմաթիվ դեպքեր, այսինքն ձախողվել է մինչև վերջ, փաստորեն որևէ կազմակերպչական ունակություն չկարողացան դրսևորել։ Այդ ամենի բուժանձնակազմի ռեսուրսի սակավության մասին այժմ։ Ոչ միայն, ես կարծում եմ ոչ միայն, որովհետև այդ նույն այն խիստ պայմանական ասած կարանտինի շրջանում, բացի կենտրոնից, ես պետք է նշեմ, երբ որ ես գնում եմ Աչափնյակ մորս տեսության, Աչափնյակում բացարձակապես չէր երևում, որ ինչ-որ սահմանափակումներ կան եւ այլն։ Հիմա ժողովուրդն է մեղավոր դրա համար, հստակ հսկողություն է պետք։ Վրաստանում պարետային ժամ էին հաստատել, ժամ 9-ից մինչև առավոտյան 6-ը, եւ մնացած ժամանակ էլ տնից դուրս գալու համար հատուկ պետք է դու բացատրի, թե ինչ հիմնավորման ես տնից դուրս գալիս, այսինքն կազմակերպչական հսկայական աշխատանք էր։ Կարճ ժամանակատվացում այդպիսի ռեժիմը արդյունք տվեց։ Այո, արդյունք տվեց։ Ավելին ձեզ ասեմ, շատ կարևոր էր, որպեսի ինչպես շատ հետաքրքրական էր, որպես օրինակ թերևս դա ամենա սոցիալական տեսակետից ամենավառ օրինակն է, Ֆրանսիայում, երբ որ եղավ համերաշխություն ծրագիր այս վարակի հետ կապված, եւ այն ժամանակ բոլորովին հաշվի չառավ ֆրանսիական կառավարությունը, թե ովքեր ինչ եկամուտներ ունեն, աղքատեն թե ոչ։ Ես մի երկու օրինակ վերեմ։ Մեծ ընկերությունների համար, ինչպիսին է Ռենոն, Պեժոն, Էր Ֆրանսը, նրանց համար ընդհանրապես կոմունալ ծախսերը պետությունը վերցրեց իր վրա, աշխատավարձերը, ում աշխատավարձը 5000 եվրոից բարձր էր, 80%-ը վճարում էր պետությունը, 84%-ը, 70%-ը, ավելի ցածրի 80%-ը։ Ավելին ասեմ ձեզ, փոքր եւ միջին ձեռնարկությունները, նրանց նույնպես կոմունալ վճարները լրիվ պետություններ վերցրել իր վրա, աշխատողների աշխատավարձերը, ձեռնարկությունները, որոնք ի վերջո միջինից բարձր խավեն շատերը, գործազուրկների նպաստները բարձրացրել էր 300 քանի եվրոյով, եւ
բոլորովին հաշվի չեր առնում, թե ով ինչ եկամուտ ունի, ոչ թե մեր կառավարության պես, որ չնչին գումարներ տալով եւ նույնիսկ հաշվում էր բանկային տվյալները, թե ով ինչքան եկամուտ ունի։ Այսինքն ինչ, այս վիրուսի պայմաններում բոլորը ես փողերը պետք է ծախսեն։ Պարոն Իշխանյան, Միացյալ Նահանգների օրինակներ կարող ենք վերել, այնտեղ պարզապես աշխատողներին կամ ընտանիքներին գումար էր պետությունը հատկացնում, բայց արդյոք մեր պետությունը նմանատիպ ռեսուրս ուներ եւ մենք կարող ենք համեմատվել հարուստ երկրների հետ։ Այո, խնդրեմ, շատ լավ օրինակ վերեցիք, հնարավորի չափ պայմաններում ինձ թվում է հնարավոր էր։ Նորից Վրաստանի օրինակը կարող ենք վերել, երբ որ կոմունալ ծախսերը հաշվի չառան, թե ով ինչ եկամուտներ ունի։ Բոլորին է վճարեցին քանի ամիս։ Գյուղացիների ըստ իրենց ունեցած տարածքների անվճար 200 ըստ հեկտարի վճարեցին քանի հսկա։ Այսինքն ըստ հնարավորության վճարումներ են գնում, ըստ հնարավորության պետությունի հնարավորությունը։ Այսինքն այստեղ կարևոր է իհարկե հաշվի չի կարելի համապատել Հայաստանը Ֆրանսիայի հետ, որի չի ճանաչում ասելու հնարավորին սահմաններում պետք է այդ սոցիալական հարցերը լուծել համերաշխություն, այսպիսի ինչպես Ֆրանսիայում կա այդպիսի ծրագրի շրջանակներում։ Յուրաքանչյուրս ունի անհատական պաշտպանելու իրավունք այս համավարակի պայմաններում եւ իր ընտանիքը պաշտպանելու, բայց նմանատիպ իրավունքը հանրույթ հայունրույթի կամ յուրաքանչյուր քաղաքացին տարբեր ձև է ընկալում։ Իհարկե տարբեր եւ տարբեր ձևով է ընկալում եւ այստեղ նորից եմ կրկնում, իհարկե տարբեր ազգերի մեջ ես լավ ու վատի մասին չեմ ասում, կան տարբերություններ կարգապահության ավանդական տեսակետից, իրենց պետականության եւ այլն, բայց ամեն դեպքում պատասխանատվությունը կառավարության վրա է, որպեսզի ճիշտ կազմակերպի եւ այդ դեպքում, այդ ճիշտ կազմակերպման դեպքում այդպիսի, այսպես ասած, հույսը միայն դնել հանրության պատասխանատվության վրա սխալ է։ Կան քաղաքացիներ, որոնք տարակուսում են կիրառվող արգելքների առումով, խոսում են իրենց իրավունքներից, իրականում այդտեղ որևէ ծանրակշիռ խնդիր կա արդյոք բարձրաձայնելու համար, դուք որպես իրավապաշտպան ինչ եք դիտարկում։ Նախ առաջինը, որ ցանկացած արտակարգ դրություն ենթադրում է նաև մարդու իրավունքների սահմանափակում, սրա մասին որևէ կարծիք, երկրորդ կարծիք լինել չի կարող, սա հստակ միջազգային նաև դրույթներ են, բայց շատ կարևոր է համաչափությունը այդ սահմանափակումների։ Օրինակ ինձ համար բացարձակապես համաչափ չէր այդ տեղորոշման այդ օրենքը, որ ընդունեցին։ Բացարձակապես համաչափ չէր։ Եվ ի վերջո, նույնիսկ ընդունելուց հետո ինչ արդյունք մենք ունեցանք։ Թե կարող են ասել, որ եթե դա չլիներ, ավելի վատ կլիներ արդյունքը, սրանից ավելի վատ որը պետք է լիներ։ Այսինքն իմ տպավորությամբ այսինքն էր, որ այդ սահմանափակումները այլ քաղաքական նպատակներով կիրառվեցին։ Եթե մենք նաև հաշվի առնենք, որ այս սահմանափակումների ժամանակ ինչ օրենքներ ընդունվեցին ազգային ժողովում, նաև քաղաքական օրենքներ, հենց վերջին այդ գույքի հարկի մասին օրենքներ, ես ճիշտ ասած հիմա երկար կարելի է դրա մասին խոսել, ես ինքս տնտեսագետ չեմ, բայց մի օրինակ բերեմ։ Երեկ իմ ծանոթների հետ մեկի հետ էի խոսում, որի մայրը միայնակ ապրողքին է Երևանի կենտրոնում, բնակարանը ստացել են պապուց, այսպես հին եկած բնակարան է։ Մոր թոշակը տարեկան կազմում է 700,000 դրամ։ Այս նոր օրենքի մտնելուց հետո նա պետք է գույքարկ վճարի 2 միլիոն դրամ։ Խնդրեմ, հարգելի կառավարություն, բացատրեք։ Եվ այսպիսի օրենքներ են ընդունվում եւ կարծես թե նպատակը փոխանակ այս ճգնաժամային իրավիճակում սոցիալական ծրագրեր իրականացնելն է, մտներին այս վիճակում բյուջեն լցնելն է ամեն գնով, կարծես թե բյուջեն իրենց սեփականությունը լինի։ Ես այդպիսի տպավորություն ունեմ։ Այն, որ որոշ քաղաքացիներ իրենց իրավունքներից են խոսում, դա արդարացի է, բայց նրանց շարքերում էլ կան այնպիսիք, որոնք այս երկրում տարական համակեցության կանոններն են արհամարում, դուք վստահ եմ այդպիսի դեպքերի առաջացեք։ Ի վերջո, օրինապաշտ կարգ ու կանոն հարգող քաղաքացի ունենալու այսպիսի ճանապարհի վերջնամասը երևում է, թե ոչ։ Բարդ հարց եք տալիս, որովհետև ես կարող եմ ենթադրություններ անել միայն, թե ինչպես դրան կարելի է հասնել։ Ես կարծում եմ առաջին հերթին դրան պետք է հասնել իրավական պետություն կառուցելով։ Իրավական պետություն ասելով ես նկատում եմ, որ անկախ անձի դիրքից, նա կլինի վարչապետ, թե կլինի գործազուրկ, անկախ դիրքից օրենքը հավասար գործի բոլորի համար։ Եվ առաջին հերթին, այսպես պայմանականելի ասեն, քաղաքական վերնախավը իր օրինակով ցույց տա, թե ինչպիսին է օրինապաշտությունը։ Այս դեպքում մենք գուցե քայլ առ քայլ բավականին դժվար, եւ իհարկե նաեւ մի բան դեր գուզենայի ավելացնել, կրթական մակարդակը բարձրացվի սկսած դպրոցներից։ Սա
սա հստակ ռազմավարություն պետք է լինի եւ քայլ առ քայլ մենք կարող ենք հասնել դրան, բայց ես ցավով պետք է արձանագրեմ, որ նույնիսկ խորհրդային տարիներից հետո մենք այս բնագավառում մեծ անկում ենք արձանագրել։ Անցնենք մեկ այլ թեմայի, արտակարգ իրավիճակի ռեժիմը հետաձգել է հանրաքվեն, իշխանությունները մշակում են իրենց բարձրացրած ու սահմանադրական դատարանի վերաբերող հարցի ուղղությամբ այլ լուծում, այժմ սպասում են նաև Վենետիկի հանձնաժողովի կարծիքին։ Ինչ իրավական ուղիներ այստեղ կան, որքանով են իրավական ու քաղաքական դիրույթները ի վերջո միախառնվում այս իրավիճակում։ Այստեղ իրավական հարցի մասին կարող ենք մենք կետ առ կետ բացահայտել բոլոր իրավախախտումները, ինչ որ տեղի ունեցել, բայց խնդիրը քաղաքական է եւ հաշվի առնենք, թե ինչ զարգացումներ ունեցավ այս քաղաքական հետապնդումը, ես այդ բառը կօգտագործեմ։ Հրայր Թոմասյանի քրեական գործ է հարուցվում եւ հետաքրքիրը պաշտոնական հաղորդում է, որ Հրայր Թոմասյանի սանիկ։ Ինչ կապ ունի եթե քրեական գործը։ Այնուհետև նրա հարազատների նկատմամբ, այնուհետև Արա Բաբլոյանի եւ Արսեն Բաբայանի նկատմամբ։ Եվ այդ գործերը եւ վերջի գործին ես ցանոթ եմ, այդպիսի այսպես ասած սարկած գործ ես չէի պատկերացնում։ Հետո այդ հայտնի թոշակի հարցը եւ այլն։ Այս ամեն ինչը բերեց, այսինքն նպատակը մեկն է՝ ունենալ ինչպես ազգային ժողովը 88 հոգանոց խմբակցություն, որը միաձայն քվեարկի, նույնպեսի ունենալ 9 հոգանոց համարական դատարան, որը միաձայն քվեարկի։ Նպատակը սա է դրված եւ այս նպատակին հասնելու համար ամեն ինչի գնում են։ Մի բանի մասին էլ կուզենայի ես խոսել։ Ի վերջո խնդիրը դրվում է հետեւյալը։ Բացատրություն, ավելի ճիշտ, որ բավականին լուրջ դեմքով տարբեր քաղաքական հասարակական գործիչներ հատկապես իշխանական բացատրում են, չէ՞ որ կեղծված ընտրությունները արցանաբանը վավերացրել է համարական դատարանը։ Հիմնական փաստարկը սա է, չէ՞։ Այս համանդրական դատարան, այս կազմը։ Այո, հիմա չեմ ուզում ես խորանալ, թե կազմերը։ Բացի իհարկե նոր նշանակված դատարան։ Կազմերը ո՞նց են փոխվել, թե ինչ, ես չեմ ուզում արդարացնել կամ եւ այլն անել, այն աստիճանը, ինչպես ասում եմ, որ անկախ այն բանից, թե ինչպեսին պետք է լիներ համանդրական դատարանի լիազորությունները, տարբեր փաստարկներ վերելուց միևնույնն է, նա պետք է բարոյական, ոչ թե իրավական, բարոյական իմաստով չեղյալ համարեր, խնդրեմ, բայց այդ դեպքում դրան զուգահեռ պետք է հարց դրվի, որ Հայաստանը դուրս գա ԵԱԿ-ից, Եվրոպայի խորհրդից եւ հարաբերությունները խզի Եվրոմիության հետ։ Չէ՞ որ նրանց դիտորդները նույնպես արձանագրել են այդ ընտրությունների առաջընթացը եւ օրինական լինելը։ Այդ դեպքում եղեք սկզբունքային միջև վերջ։ Եվ ավելին ասեմ, ի վերջո հաշվի առեք մի կարևոր հանգամանք։ Երբ որ թափուր տեղ կար համանական դատարանում, ընդունենք մի պահ իմ ասածները դնենք փակագծերի մեջ։ Ընդունենք մի պահ, որ իսկապես նոր իշխանությունները ազնվությամբ, այսպես սկզբունքորեն ուզում են ունել անկախ համանական դատարան, խնդրեմ։ Այդ դեպքում Հանրապետության նախագահը առաջադրել էր երկու թեկնածուների՝ Գոր Հովանեսյանին եւ Վաղարշյանին, չէ՞։ Երկուսն էլ քաղաքականապես չեզոք եւ բարձր մակարդակի իրավաբաններ։ Ազգային ժողովի մեծամասնությունը նրանց մերժեց եւ ի վերջո Թողիզների Հանրապետության նախագահ նրան ստիպեցին, որ նա առաջադրի իրենց սիրելի տեխնազուին։ Եվ այս ամենի ինչը, ինչի մասին որ խոսքի գնում, նպատակը, եթե նույնիսկ այսպես ասենք, այս իրենց ցանկությունը իրականացվի, շատ լուրջ դեմքով, ինչ են ասում, այդ թվում նաեւ ես ցավով եմ նշում, նաեւ միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչները, որը սահմանադրության մի տեխնազու պետք է առաջադրի ԲԴԽ-ն, մի տեխնազու պետք է առաջի կառավարությունը, մեկը համանրական, մեկը Հանրապետության նախագահը։ Ելնելով այդ նախորդ փորձից, համանրական մեծամասնություն ունեցող քաղաքական ուժը, բնականաբար կառավարությունը ԲԴԽ-ն դնենք մի կողմ, որ իրենց ուզած տեխնազուներն են ներկայացնելու, նույնն է լինելու այս նախագահի հետ կապված։ Այսինքն մենք ունենալու ենք, ինչպես ազգային ժողովն է, 9 հոգանոց հլուհնազանդ համանրական դատարան եւ հաջորդը։ Այսօրվա փոփոխությունների մեջ մի շատ հետաքրքիր բան են ուզում մտցնել, որ իբր համապատասխանեցնեն համանդրությանը, որ համանրական դատարանի նախագահի լիազորությունները 12 տարի լինեն։ Այսինքն նախորդները, ովքեր որ միջ այդ էին ընտրվել ավելի երկար ժամանակով, դա արդեն չեղել է համարվում։ Այսինքն շարունակականությունը, իրավական շարունակականության հարցը այստեղ մերժվում է։ Այդ դեպքում մի հետաքրքիր հարց ես բարձրացնեմ։ Ենթադրենք հերթական ընտրությունների ժամանակ
իշխանությունը գալիս մի այլ քաղաքական ուժ եւ նոր փոփոխությունները մտցնում, որ 5 տարի պետք է լիսանական դատարանի անդամի ժամանակաշրջանը։ Ինչ, ուրեմն նույնպես պետք է փոփոխություններ կատարվեն նույնպես։ Դարձյալ պետք է անցնենք այս, այսինքն մենք չենք ունենում իրավական հստակություն եւ հաստատականություն։ Սա է, եւ իրականում եւ այս նպատակին հասնելու համար որքանով կհաջողվի, ես չգիտեմ, բայց հաշվի չառնելով նաեւ այս ճգնաժամային վիճակը, որ պետք է համերաշխություն, պետք է մտածել ընդհանրապես այս վարակի դեմ առնելու մասին, գնում է քաղաքական իշխանությունը ամրապնդելու գործընթաց ընդամենը, ուրիշ ոչինչ։ Անդրադառնանք եւս մի թեմայի, 32 տարի առաջ Երևանի օպերայի հրապարակում նաեւ ձեր մասնակցությամբ եւ կազմակերպմամբ առաջին անգամ հանրահավաք էր կայացել Նվիրված Հայաստանի առաջին հանրապետության հիմնադրման, այժմ խնդրեմ մեր ռեժիսորին մի կարճ տեսանյութ մենք միասին դիտենք։ Բայց ահա, այդ նոր ժամանակ Երևանում կար մի մարդ, որ ասաց ոչ, եթե մենք հանձնենք Երևանը, դա նշանակում է մենք հանձնում ենք Հայաստանը, եթե մենք հանձնենք Երևանը, դա նշանակում է վերջակետ այս ժողովրդին, այդ մարդը Արամ Մանուկյանն է։ Ցավոք, ես Արամ Մանուկյանի նկարը, որը Սարդարապատի և Ապարանի ռազմաճակատների կազմակերպիչն ու հոգին է և Հայաստանի պետականության հիմնադիրը, սկզբնավորողը, ես նրա նկարը ցավոք այստեղ չեմ տեսնի։ Արամ Մարուկյանն է, որ ծրված հայկական զորամասերի զինվորներին հավաքեց և ուղարկում էր ռազմաճակատ, հրետանի կազմեց, Երևանում կամավորական շարժում ձեռնարկեց և ամբողջ ուղարկում էր ռազմաճակատ երկու ճակատով, Ապարան և Սարդարաբան։ Բարենամթերքը նույնպես կազմակերպում էր Արամը։ Եվ ահա սայլերի շարամները Երևանից և այլ վայրերից ձգվում էին դեպի Սարդարաբան։ Այդ օրվա հույզերը դեռ վառ են ձեր հիշողության մեջ։ Ես կարող եմ ասել, որ դա այդ օրը 88 թվականի մայիսի 28-ը իմ կյանքի ամենապայծառ օրերից մեկն է եղել, որովհետև այսօրվա այսօր շատերը չեն պատկերացնի, հատկապես երիտասարդները, թե ինչ էր նշանակում խորհրդային միության ժամանակ տոնել այսպես հանրահավաքով տոնել մայիսի 28-ը։ Ի վերջո Ղարաբաղյան շարժումը իհարկե 88 թվականից ընթանում էր, բայց դեռ հանրության մեջ և կար անվստահություն անկախության հետ կապված, և կար վախ, երկու տեսակետից, մեկ անկախության նկատմամբ կար այդ վախը, և կար վախ, որ հանկարծ անկախության մասին խոսելուց վնաս չտանք Ղարաբաղյան շարժմանը, որովհետև Ղարաբաղյան շարժումը ըստ այն ժամանակվա մտածողության պետք էր լուծել Մոսկվայի միջոցով, խնդրել Մոսկվային, որ Մոսկվան ուղեր, այսպես ասած, 21 թվականի սխալը։ Եվ այս տեսակետից ես ինքս շատ անհանգստացած էի, թե արդյոք մարդիկ կհավաքվեն հրապարակում։ Եվ ճիշտն ասած, երբ որ տեսա բազմամարդ հանրահավաք, ես հիշում եմ, թե ինչ ոգևորության մեջ էին, որ ասում են թռչելով ես գնում։ Եվ իսկապես սա եղել է իմ կյանքի ամենապայծառ օրերից մեկը։ Հայ ազգը սովետական միության կազմի մեջ տոնում է մեր պետականության օրը, դա մեզանից խլել անհնար է, սա Մովսես Գորգիսյանի խոսքն է։ Այդ օրվա համար նաև ուղերձ էր պատրաստվել խնդրանքով Հայաստանի և ԽՍՀՄ կառավարությանը, ինչպես ապրիլի 24-ը ընդունվել էր որպես ՍԿՕ օր, այդպես էլ մայիսի 28-ը պետականորեն հրճակել մեր հանրապետության ստեղծման օր, ինչպիսին էր այդ ժամանակ իրավիճակը, դա շատ հավակնոտ առաջարկեր, խնդրանք էր։ Բավականին հավակնոտ առաջարկություն էր, որովհետև ինչպես ես ասացի, ոչ միայն հանրությունը պատրաստ չէր դրան, այլ չասենք վերնախավը, կուսակցական քաղաքական մտավորական վերնախավը։ Եվ պետք է ասել, որ այս հանրահավաքի ժամանակ շատ-շատերը, որ մինչ այդ զգուշանում էին, եռագույն դրոշները այսպես փոքրիկ փակցրած էին եկել։ Եվ առաջին անգամ Հայաստանում Մովսես Գյորգիսյանը, որը հիմնական կազմակերպիչներ էր հանրահավաքի, նա բարձրացրեց եռագույն դրոշը, նույնիսկ հիշում եմ ինչ ասաց, ժողովուրդ չվախենաք, և բարձրացրեց եռագույն դրոշը։ Բայց սա, ինչպես կարելի ասել, որ կոտրեց այդ կարծրատիպերը, և ես հիշում դրանից հետո սկսեցի նույնիսկ հեռուստատեսությամբ, դե պատկերացրեք այն ժամանակվա խորհրդային հեռուստատեսությամբ սկսեցին այդ ուղղությամբ քննարկումներ։ Եվ նույնիսկ ես հիշում եմ, որ հեռուստատեսությամբ
քննարկմանը մասնակցեց Հրաչիկ Սիմոնյանը, որը մարքսիզմ-լենինիզմի ինստիտուտի տնօրենն էր, եւ այնտեղ նույնիսկ դրվեց երագույն դրոշ եւ նա ասաց, որ մենք կարող ենք զուգահեռ օգտագործել։ Դա արդեն 89 թվականին, բայց այս հանրահավաքից որոշ ժամանակ անց էր, երբ որ արդեն, այսպես ասած, կոտրվեց այդ կարծրատիպը անկախության երագույնի նկատմամբ։ Շնորհակալ եմ, պարոն Իշխանյան, մեր հրավերը ընդունելու համար։ Զրուցեցի Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանի հետ։